Բարև ձեզ, սիրելի դիտողներ, ձեզ հետ գրադարանաշակութային կազմակերպությունն է, ես Հայկուհին եմ։ Ես Հայրա։ Եվ մեր այսօրվա հյուրը Արփի Թովմասյանն է, նամանկավարժ եւ գրականագետ, եւ այսօր մենք խոսելու ենք անտիուտոպիայից։ Շատ ուրախ եմ ձեր թիմի միանալու համար եւ շատ ուրախ եմ կիսվել հակաուտոպիաների վերաբերյալ իմ կարծիքով ձեզ հետ։ Հուսով եմ այսօր շատ քննարկելի քննարկում կունենանք։ Մենք ենք շատ հուսով։ Ու սկսենք երևի հենց բուն հակաուտոպիայի գաղափարից։ Առհասարակ, ինչպես կներկայացնես ուտոպիա եւ հակաուտոպիա հասկացությունները։ Շատ լավ, փորձեմ բացատրել այնպես, որ հնարավորինս հասանելի լինի մեր դիտողներին։ Ուտոպիա ասելով մենք հասկանում ենք այն իրականությունը, որը որ ամենաերազելին է մեր համար, որի հասարակություն, որտեղ բոլորը երջանիկ են, ու հասարակություն, որտեղ բոլորն իրենց մաքսիմալ շատ լավ են։ Իսկ հակաուտոպիան նրա հակառակ տեսակն է, այսինքն աշխարհ, որտեղ կա բնատիրություն, որտեղ բոլորը ճնշված են եւ իրենց զգում են բնատիրության իմաստ, որտեղ մարդիկ ունեն ազատություններ եւ չեն կարողանում իրենց ազատությունները արտահայտել։ Սակայն նշեմ հետաքրքիր տենդենսի մասին, որ հատկապես նկատվում է Հաքսլի մեծ չքրալ աշխարհում, այնտեղ հենց նկարագրվում է աշխարհը, որ կարծես թե պետք է բոլորի համար երանելի աշխարհներ, որտեղ բոլորը կարծես թե շատ ազատ են եւ զբաղվում են նրանով, ինչ որ ուզում են, սակայն հենց դա դառնում է մարդկանց համար ճնշող եւ դառնում է հենց մարդկանց համար սերտում է մարդկանց համար հակաուտոպիստական միջավայր։ Այնպես որ ուտոպիայի եւ հակաուտոպիայի միջև սահմանագիծը շատ նեղ է եւ այդ պատճառով ուտոպիան կարող է դառնալ ինչ որ հակաուտոպիա եւ հակառակ, երբ որ մարդիկ սովորում են բնատիրության մեջ ապրելու, սովորում են այդ հակաուտոպիային եւ դառնում են այդ հակաուտոպիայի մի մասնիկը, հակաուտոպիան իրենց համար կարող է դառնալ ուտոպիա։ Սովորում հասկանալի ներկայացրեց։ Դա է, ոնց հաշվի գործնա, ամենա բոլոր գործերից մեկնալ ու ոչ նոր աշխարհը որը դրվել է դեր որքան ուրիշի շում 1935 թվականին։ Մեր մասին ախոսում ընդհանրապես ու ինչպես եմ հիմա դրկավարվում հասարակությունները մեզ հաշվով հիմնված լինելով մարդկանց սպառողական, այսպես ասած, պահանջմունքների, ոնց բացատրենք, հաճույքների վրա։ Այսինքն, եթե Ջորջ Օրվելի 1984-ի «Անասնաֆերման» տեսնենք, մենք կարող ենք հասկանալ, որ դեռ ֆիզիկական բնության, պետական, այսպես ասած, կարողության փահը կա։ Սկորդուս Հաքսլի դեպքում մենք հասկանում ենք, որ մարդկանց տրվում է, այսպես ասած, թվացյալ ազատություն, տալիս են մարդկանց այն, ինչ որ իրենց պետք է, բայց նրա ժամանակ խլում են իրենց ազատությունը։ Այո, շատ ճիշտ նշեցի, նաև ասեմ, որ Օլդոս Հաքսլիի վեպում կա նույնիսկ թունադեղի մասին ագրարկ, թունադեղ, որը կոչվում է սոմա եւ որը խմելը մարդկանց գիտակցությունը թմրացնում է։ Եվ հենց գիտակցության թմրացման վրա է հիմնված Օլդոս Հաքսլիի հակաուտոպիան, քանի որ հակաուտոպիան աշխատում է մարդկանց ենթագիտակցության վրա, եթե ՎՊ-ը հիշում են, մարդիկ երբ որ քնած են լինում, գիշերը իրենց համար ինչ որ հատուկ մրգեր, հատուկ գաղափարներ են միացում, որոնք որ իրեն գիշերը լսում են, եւ արթնանալուց հետո իրենք հասկանում են, որ այն մրգերը, որ լսել է գիշերը իրենց ենթագիտակցությունը, այժմ դարձել են իրենց առանձնահատկությունները, իրենց թաքնվածությունները, բայց իրենք ապրել են բնատիրության մեջ։ Իսկ ինչ վերաբերում է զուգահեռներին սկսելով, դու նշեցիր, որ շատ ըստ Օրվելի 1984-ի կամ անասնաֆերմայի մարդկանց բնական կյանքը դառնալ պատերազմ։ Եվ այդ ամենը ուղեկցվում էր մեծ եղբոր, այդ ամենը լինում էր մեծ եղբոր աչքի տակ, այսպես ասած, քանի որ բոլոր պատերին փակված էին պաստառներ այն մասին, կամ գուցում էին սկավառակներ այն մասին, որ մեծ եղբայրը հետևում է բոլորին։ Ինչը վախեր առաջացնում, այսինքն 1984-ի հիմքում, հակաուտոպիայի հիմքում վախն է։ Այն դեպքում, երբ օրինակ Օլդոս Հաքսլիի վեպի դեպքում, կառավարման մարդկանց կառավարելու հիմքում արդեն ընկած է մարդկանց գաղտնի ցանկությունները հասկանալ։ Պատասխանը տալիս է նաև Գոլդինգը իր ճանտերի տերը վեպում, քանի որ այս վեպում
Երեխաները նա ամենապոզիտիվ բանը որ կարող են լինել։ Երեխաները հավաքվել են ճիշտ տեղի ունեցել շատ վատ բան, տեղի ունեցել ինքնաթիռի վթար, բայց երեխաները վթարից հետո ողջ են մնացել, կենդանի են մնացել եւ միասին հավաքվել են ինչ-որ կղում։ Դվում է թե երեխաների շրջանում ինչ իշխանության ձգտման մասին է խոսքը, ինչ կառավարման մասին է խոսքը։ Իրենք պետք է չգիտեն, միասին խաղան, փորձեն միասին ինչ-որ գեղ գտնել ստեղծած իրավիճակից, փորձեն միմյանց օգնել եւ այլն, հա, երբ որ երեխաների մասին են խոսում, ինչ-որ դրական բաների մասին են մտածում։ Բայց նույնիսկ այս վեպում, նույնիսկ գոլդինգի ճանճերի տերը վեպում, տեսնում են, որ նույնիսկ երեխաների շրջանում կան մարդիկ, ովքեր փորձում են ամբողջ իշխանությունը վերցնել իրենց, իսկ իշխանությունը վերցնելուց հետո բնականաբար փորձում են ճնշել մյուսներին, իսկ հակառակ այլ մարդիկ, ովքում որ ուզում են ճնշել, իրենք էլ իրենց ուժն են ձևավորում ու սկսում են պայքարել արդեն ձևավորված իշխանության դեմ։ Այսինքն, եթե կրկին եմ ասում, դիտարկենք հակատոպիաները, միակ ելքը մնում է հեռանալը։ Իսկ դնել ես ինտեղ ինչ-որտեղ անախտեսմի, եթե ես չեմ հասկացա, բայց եթե դիտարկենք մեկ այլ տեսանկյունից, մի՛ այսինքն մենք գալու ենք մյուս կողմը տեսնենք, եթե մարդկանց չռեգավարեն, հաստատի մենք անկանոն ու շատ անգամ ցենց ասած շատ վատ պատկերներ ենք կարող ենք ստանալ, որովհետև կա մարդկանց տեսակ, որ ուղղակի կարիք ունի, ճիշտ է։ Ես համաձայն եմ շունեմ կամ դեռևս չեմ գտել կամ չգիտեմ մարդկանց, ովքեր այս պատասխանը գտել են, դրա համար պարզապես կցիտեմ իմ սիրելի սենյալներից մեկը, դա այդ խաղը, որտեղ է նստես մեկը, ասում են, որ chaos is a leader, այսինքն քաոսը աստիճան է, ես այս միտքը այսպես եմ հասկանում, այո, եթե մենք ցանկանում ենք հասարակություն, որտեղ բոլորս ազատ են եւ պատրաստում ենք մեր ազատությունները, իհարկե չսահմանափակելով ուրիշի ազատությունները, հետևել մեր ազատ կամքին, չսահմանափակելով ուրիշներին, արդյունքում քաոս են ունենում, այո, բայց քաոսը աստիճան է, այսինքն այդ քաոսը հետագայում կարող է հղկվել, ձևավորվել, մեզ հնարավորություն տալ առաջ մղվելու, մեզ նոր հնարավորություններ տալ, այսինքն դառնալ աստիճան եւ մեզ տանել դեպի առաջ։ Դա շատ բարդ ճանապարհ է, դա շատ երկար ճանապարհ է ու շատ ուտանգավոր ճանապարհ է, բայց իմ կարծիքով կարող եք ինձ անախի սահմանել, դա միակ ճանապարհն է։ Ինչից ենք մենք սկսում այս ճանապարհը, որն է առաջին քայլը ճանապարհին։ Ճանապարհի առաջին քայլը իմ կարծիքով սեփական ազատությունները հասկանալը եւ պաշտպանելն է, այն մարդկանց ազատությունները հասկանալն է եւ օգնել նրանց, ովքեր որ քեզ հարազատեն, եւ միասին այդ ազատությունների համար, որ թեկուզ փոքր շրջանակում, բայց այդքան է։ Միայն հարազատ մարդկանց համար է։ Սկսենք փոքրից, միկրոկուլտուրան ես ստեղծում, հետո քիչ-քիչ մեծանում ես։ Միկրոկուլտուրան նորմալ մակրոկուլտուրան։ Հա։ Իդեալական տարբերակով, դու որ ասացի վախերի մասին, ես միտես եմ ինքնս դիտան, հիշեցի ինչ նա դարը, երբ որ դու ասում ես ես քերին, թե հորյախվայրը մի հոսքով ինչ-որ բարձր ուժի կերպար ես, որը որ հետևում էր բոլորին, ես աչքով Սավրոնին դվանք, ու ես մտածեցի, որ միջնադարում էլ աստված էր ներկայացվում էր կերպարի տեսքով, ու առհասարակ մարդիկ ղեկավարվում են, քանի որ կրոնը մեծ դեր ու ուժում է, մարդիկ վախի միջոցով էին ղեկավարվում, ու սրա մասին եք այդ ինքվիզիտորի մասին պատմության մեջ կարող ենք տեսնել Դաստոևսկիի մոտ։ Ինչ ես կարծում այս ժամասին ինչ զուգահեռներ կարելի է անցկացնել, այսինքն պատմությունը ցիկլիկ է ու գրական մոտիվներ, նաև պատմական իրադարձություններն են, ո՞նց կմեկնաբար ես։ Շատ հետաքրքիր մի բան ասացի, շնորհակալ եմ մտքի համար, ընդհանրապես ասո գաղափարը գրականության մեջ ավելի հետաքրքիր կերպար է դարձել, քանի որ կամ նրան ներկայացնում են որպես ինչ-որ փոքր երեխա, ով հայտնվել է խաղալիքների աշխարհում ու փորձում է խաղալիքների ինչ-որ մի կերպ դասավորել, կամ ասում է դասում որպես գերհզոր ինչ-որ կերպար, որը բոլորին տեսնում է, ամեն ինչ հասկանում է եւ ամեն ինչ կարողանում է կառավարել, այսինքն ինչ-որ հստակ կերպար, որպես այդպեսի չկա, բայց կա մի բան, որը հստակ է, այդ կառավարման ձգտումը ու կառավարման ցանկությունն է, նույնիսկ քրիստոնեական մեջ այդ ձգտումը ցանկությունը կարող
կարող տեսնել, իսկ ինչ վերաբերում է հակաթոպյաների, որից մասին այսօր խոսում ենք, իրականում այո, բոլոր հակաթոպյաների մեջ մենք կարող ենք տեսնել Աստծո հետքը կամ Աստծո մարմնավորել փորձող ինչ-որ կերպարի։ Օրինակ խոսեցի մեծ եղբոր մասին, հանգավորի 1984-ի մեջ, մեծ եղբայրը որպես այդպիսին հենց Աստծո կերպարին է, ինչը որտեղ մեծ եղբոր ոչ ոք չէր տեսնում, բայց նաև բոլորը վախենում էին, ու բոլորը վախեցնում էին ուրիշներին մեծ եղբայրով, քանի որ հիշեցնում էին անպայմանավոր զգույշ, եղել ուշադիր, եղել ոչ մի բան չմիջել, քանի որ մեծ եղբայրը շագերդների մեջ աստված, բոլորից հետևում է։ Ինչ վերաբերում է օրինակ մեզ չքնար աշխարհին, այդ աստոդերում հանդես է գալիս սոմաթմրանութը, քանի որ դա նույնպես կառավարման տեսակ է, բոլորին տալիս է ինչ-որ թմրանյութ, որը մարդկանց ենթագիտակցությունը թմրեցնում է, ու այդ միջոցով է կառավարում։ Այսինքն կառավարման մեխանիզմը այդպես է ձևավորվում, իսկ կառավարման ինքն, ոնց որ ասեցի, հիմնականում հենց Աստծո կերպարներ կան։ Իրականում օտարտիրավան սահմանավորում է սահմանավորումը, որտեղ հնդկական առաստաղաբանության մեջ սահմանվում է աստվածային բնավորիչ պաշտոնը, Հիմա այդ սոմայի գլխավոր սոման, այսպես ասած, որն է հասարակության մեջ, այս կոնկրետ Հայաստանում։ Հայկու ինչը բանում ասեց։ Հայ, սիրակերսում մարդիկ նաև ընգեր հիմնական կարևոր բանը մնում է, շարունակում է մնալ սպառումը, բայց ես իմ համար արձանագրել եմ կամ դուրս եմ բերել մեկ այլ աստված, դրանք սոցիալական ցանցերն են, քանի որ երեխոս տվանություն թողնի, ես ինքս էլ իմ օրը չեմ պատկերացնում առանց չգիտեմ Facebook մտնելու, առանց իմ սոցիալական ցանցերը ստուգելու եւ այլն, եւ դա նույն հասկանում եք, այդ ժամանակ ավելի շատ աշխատում եմ մարդու երկարգիտակցությունը, եւ դու պարզապես քրոն ստանում ու չես էլ կարծում, իրականում շատ հաճախ չես էլ կարծում կամ միայն առաջին կողմից կարծում, իմ կարծիքով ինչ որ կառավարման միջոց կամ ենթադրությունը թմեսո միջոց կարող են դիտարկել որ սոցիալական ցանցերը։ Իսկ սոցիալական ցանցերում հատկացությունը պես մարդիկ հիմա ընդհանուր միջև քաղաքականություն դարձել են Facebook-ի կյանքի կենտրոն, այսինքն որը տեսեք ու քերի արտահայտ մահայը Facebook-ն է, որը օգտագործում են Facebook-ը իրենց ապրանքները իրացնելու, տարածելու եւ մտքերն են տարածելու համար մի կողմից, այսինքն սկզբից բացի չի նյութական բաներ, մի կողմից ինչ որ ոչ նյութական product-ներ, մտքի product-ներ, մտքի գոհարներ։ Հիմա ի՞նչ ես կարծում հասարակ սրա մասին, ու արդյոք մենք չունենք այլ տիպի հնարավորություններ իր հետ հաղորդակցվելու։ Միշտ կա իրական կյանքը, որի մենք կարող ենք հաղորդակցվել իրական կյանքում, բայց մեզ համար տեսեք ինչի են շատ մարդիկ ցանկանում կառավարել, որովհետև դա շատ հեշտ տարբերակ է։ Ինչի ես չթողնեմ իմ կյանքը ինչ-որ մի ուրիշին, օրինակ գրային, ասեմ հրաժեշտ ես, ես արքնեմ, իմ կյանքը կառավարի ոնց ուզում ես, արա ինչ ուզում ես, ես ոչ մի պատասխան չեմ տալու, ես նորմալ հանգիստ ապրում եմ, ջուր եմ խմում, օրինակ ու հանկարծ եթե մի բան ինչի լինում, դու դառնում ես զո, դու դառնում ես զո, չէ՞, զոհի ես զոհը, ես գուսում եմ լասել գնալ ողորկել հայկուղում, ասել հայկուի ջան, հրայրը լավ լավ ղեկավար չի, հիմա ես եկել եմ խոմանք, հիմա իմ կյանքը քեզ եմ հանձնում, հիմա դու ինձ փրկի, հիմա դու պատասխանատվություն վերցրու ինձ համար, բայց իրականում հասկանում եք, չէ՞, որ ես որ զոհի կարգավիճակից ավելի վատ բան չի կա, որովհետև զոհն է մարդը, ով որ ոչ մի ուժ չունի, ոչ մի բան չկա, պատասխանատվություն չունի, որտեղ չի վերցնում իր վրա պատասխանատվություն, ու որպես հետևանք ինքն իրեն ներկայացնում է որպես անզոր, այսինքն ինչը կարող է լինի ավելի վատ, քան մարդը, ով որ գտնում է, որ ինքը անզոր է իրականում այս կամ այն վիճակում։ Համակարծիք եմ քեզ։
Ճիշտ ասած, մենք ապրելով կոնկրետ մի դարաշրջանում, որը սոցիոլոգ Ժան Բոդրիարը կանվանում սիմուլյակրի, այսպես ասես, դարաշրջան, ես ուղղակի քեզ մի հարց ունեմ, երբ որ մենք վիրտուալ աշխարհում ենք ապրում, այսինքն գեր իրականության մեջ ենք ապրում, և կորցրել է ընդհանուր իրական պատկերը, սիմուլյակրը որպես այդպիսի հիմա իրականությունն է, ըստ քեզ տվյալ դաշտից ինչ որ կերպ կարող ենք մենք դուրս գալ, ինչ որ քո դիտարկումները, որ դու նայում ես ընդհանրապես մեր հասարակության մեջ, արդյոք մարդիկ կարող են անձնապես պատասխանատվություն կրել արտաքին, չգիտեմ, հոսքերին, արտաքին հոսքերը ավելի կառավարելի դարձնելու իրենց համար, որովհետև քիչ առաջ դու նշեցիր, որ զոհի կարգավիճակը լինելը շատ հեշտ է, ես էլ եմ ինչ որտեղ համաձայն, որովհետև եթե ամեն մեկ անձնական պատասխանատվություն կրեր, կարծում եմ մեր հասարակությունը մի քիչ այլ կերպ կլիներ, և ուտոպիան զուտ ուտոպիա չէ լինի, այլ մի քիչ իրական բան կլիներ։ Հիմա, ապրելով սիմուլյակրի դարաշրջանում, մարդը որպես այդպիսին, ինչով կարող է ինքը իրեն պաշտպանել, ինչ գործիքով։ Կարծում եմ այս դեպքում գործիքը կրթությունն է։ Ժամանակը տրամադրելով կրթությանը, ինքնազարգացմանը, ինչ որ նոր բաներ սովորելուն, և կարծում եմ, որ մեկը շատ լավ բանալի բառը հարմոնիան։ Երբ որ դու հարմոնիա ես քո կյանքի, ինքդ քո կյանքի հետ, դու ինքդ քո ժամանակի հետ հարմոնիայի մեջ ես, ու այնպես չի, տեսեք, ես ասում եմ, որ սոցիալական կայք է, ու քո ասած սիմուլյացիոն աշխարհը կարող է մեզ ղեկավարել, ինչ որ փորձեր անել մեր կյանքը կառավարելու, ես դրա հետ համաձայն եմ, բայց ես չեմ ասում, որ դրանք պետք է ընդհանրապես չզոհացնել, որովհետև եկեք ռեալիստ լինենք, ոչ մեկը սառած դրա չենք կարող, ու այս դեպքում բանալին հարմոնիա է, երբ որ մենք այնքան գիտակցություն ունենանք, որ կարողանանք ներդաշնակության մեջ ապրել և լինել ամբողջովին իրական կյանքում, և լինել այնպիսին, ինչպիսին կանք վիրտուալ կյանքում, կարծում եմ դա։ Իսկ չես կարծում, արդյոք հենց հարմոնիա բառը դա ուղղակի սենց ասած մշակութային պրոդուկտ է, և դա մեզ ոչ թե մենք ենք հասնում դրան, այլ ուղղակի մեզ ենթագիտակցորեն մատուցում են, այսինքն մենք արդյոք կարող ենք այնքան ինքնակազմակերպված, ինքնակառավարելի լինել, որպեսզի կարողանանք հասկանանք, թե մեր համար հարմոնիան որոնն է, և արդյոք այդ հարմոնիա մենք ինքներս ենք մեզնով հասնում, թե դա ինչ-որ արտաքին հոսք է, որը մենք չենք կառավարում, ուղղակի այնքան նուրբ, այնքան նրբանկատ են մեզ մատուցում, որ մենք հասկանում ենք, որ դա մեր հարմոնիան է։ Ես հիմա կլինեմ Մատրիսա ֆիլմի հայտնի հերոսը, ու քեզ առաջարկանամ, դու կանվերսում ես կապույտ կոճակը, որը հարմոնիան է, ես պայն կոճակ չունեմ կնայես, կամ կարմիր կոճակը, որը քաոսն է, երկու լուծում, նայես է դու որն ես ընտրում։ Լավ, շատ բարի։ Որն ես ընտրում։ Ես հիմա ընտրություն կատարում եմ ոչ մեկի օգտին։ Ոչ մեկի։ Դա նույն բաց ընտրություն եմ ինգելից։ Դա էլ էսկապիզմ եմ, դա էլ պախոստ է։ Պախոշ չէ անվանի, ուղղակի հիմա կարծում եմ ուրիշ ընտրություն կարելի է նաև փնտրել։ Երրորդ ճանապարհ։ Կարող է լինի։ Ռուսական հեքիաթների նման։ Գտնում ես, գնում ես աջ, ինչ ես, ոնց էր մի րոպե, ձեռքդ ես դիտ ես կորցնում, գնում ես աջ, ձեռքդ ես կորցնում, ուղղ ես գնում, կյանքդ ես կորցնում։ Հա, եվ այլն, կարելի է տարբերձև մեկնաբանել։ Իսկ մեր իրականության մեջ 2021 թվական Հայաստան, մեր հասարակությունը, ըստ քեզ, դու խոսեցիր կրթության մասին, միայնոթ հարց է առաջանում, կրթություն կրթության համար, թե կրթություն կյանքը փոխելու համար, ըստ երևույթի մենք կյանքը փոխելու մասին ենք խոսում, կյանքը լավացնելու, բայց արդյոք միայն կրթությունը հերիք է, արդյոք action, մեզ պետք է ինչ-որ գործողություն, չէ՞։ Իսկ գործողությունները, կրթությունը այն բանն է, որի արդյունքները ժամանակի ընթացքում են երևում, երկար ժամանակի ընթացքում սովորաբար մասաների մաս առումով, էլի, եթե խոսենք, իսկ եթե մեզ պետք են արագ արդյունքներ։ Մեզ արագ արդյունքներ սովորաբար երկարաժամկետ չեն լինում, ես համաձայն եմ, որ մեզ պետք են action-ներ, այսինքն օրինակ հա բերեմ, օրինակ մեր այն ինչ եղավ 2010 թվականին, ամեն ինչ շատ արագ էր, ամեն ինչ գործողություններ էին, չէ, ամեն ինչ զարգացավ հենց գործողությունների միջոցով, որոնց հիմքում հենց մենք ենք, սովորական մարդիկ էին ու մեր պայքարն էր, բայց այդ գործողությունների հիմքում կրթություն չկար,
Այսինքն մարդիկ այնքան զարգացած չեն, չունեն այն գիտակցությունը, որը որ տեսեք, հա, կրթությունը ու գիտակցությունը զարգացնելը երկար ճանապարհ է, բայց ավելի արդյունավետ։ Այսինքն, եթե մենք ժամանակ տրամադրենք այդ հասարակությանը կրթելուն ու զարգացնելուն, արդյունքները շատ ավելի լավ կլինեն ու մեծամասնությունը հիմա փոշմանած չէ։ Բայց արդյոք դա մշակութային հեղափոխություններ։ Օրինակ ես քանի որ մասնակցել եմ դրան, մեծ հաշվով մշակութային հեղափոխություն ասվածը դեռ ես չի օգտագործի, որովհետև մշակութային հեղափոխությունը քիչ ավելի երկար է գործընթացը, եւ եթե օրինակ դիտարկենք, չգիտեմ, 1960-ականի ուսանողների Բերկլի համալսարանից, երբ որ սկսվեց այդ ամբողջ հոսքը, որ այնուհետև Եվրոպա գնաց ու մասնավորապես Ֆրանսիայում դրսևորվեց, մեր ուսանողության շրջանում էր կար ակտիվություն, բայց այդ ակտիվությունը ըստ իս մի քիչ ավելի տարերային էր, այսինքն համակարգված լինելը ու դա շարունակական դարձնելը, դա որպես այդպեսին չշարունակվեց, կար որոշակի գործողություն, կար որոշակի նպատակ եւ այդ նպատակին հասեցին քաղաքական հեղաշրջում, ասենց ասած, բայց մշակութային հեղափոխությունը, եթե նույնիսկ հիմա ընդառնում է, ապա շատ-շատ դանդաղ տեմպերով, ու ես կարծում եմ մենք դեռ շատ անելինք ունենք, որպեսզի մշակութային հեղափոխությունը ասենք, որ դա կայացած է։ Ես ընդհանրապես չեմ կարծում, որ կայացած է, քանի որ ժամանակը շատ քիչ է, ընդհանուր կուզենամ մենք եւս մեկ անգամ ամփոփենք այն թեման, ինչ որ մենք հիմնականում հավաքվել ենք խոսելու, ուտոպիան եւ հակաուտոպիան, որը մեր հասարակության, այսպես ասած, երկու ընգը անկյունակարային հասկացություններն են, որ մենք շատ անգամ մեծ հաշիվ չենք տալիս։ Ես կուզենամ դու որպես այսին, չգիտեմ, ասես, արդյոք ուտոպիան, այն իլյուզիան, այն երազանքը, որ կա, միգուցե ինչ որ ժամանակ մարդկանց աշխարհում իրական դառնա։ Իհարկե ոչ, որտեղ մարդիկ միշտ ցանկանում են ավելին, մենք էգոիստ ենք, մենք դրանից չենք փախնի ու մենք միշտ ուզում ենք ավելին։ Այսինքն մարդը այն ինքնակազմակերպման, ինքնակառավարման մակարդակին չի ասնի, որպեսզի ինքարսքով ոչ։ Իսկ եթե մենք խոսում ենք մշակութային հեղաշրջումից Հայաստանում, ո՞նց մենք կարող ենք այս մշակութային հեղաշրջմանը հասնել։ Միգուցե մեզ պետք է վերգտնել այն, ինչ որ իրականում մեր ազգայիններ եւ կորցվել է դարերի ընթացքում, ո՞նց կարող ենք մենք սրան հասնել, որովհետեւ մենք կարծես թե չունենք, շատ քիչ ունենք, փշուր-փշուր եղած մշակութային ժառանգություն ունենք, կարծես թե շատ բաներ, նույնիսկ այն, ինչ որ մենք կարծում ենք, որ մերն է, մերը չի, ու մենք ոնց պետք է ստեղծենք մի հատ կենտրոն, որը ոչ կլինի միասնական ու ամբողջություն իրենց կներկայացնի։ Բարձ հարց ես տալիս, փորձեմ պատասխանել։ Նախ համաձայն եմ քո հետ, որ մեր ազգային մշակույթը պետք է վերգտնել ու մաս-մաս ինչ-որ հիմք ստեղծել դրանից։ Երկրորդ լուծումը, որը որ ես կառաջարկեի, դա գրքին կրթությունն է, ուշադրություն դարձնել կրթության ու փորձել զարգանալ կրթության միջոցով, ընտրել այդ երկար, բայց արդյունավետ ճանապարհը։ Իսկ երրորդը, եկեք այս մեծ ու բարձ, հա, մի բան եմ նշեմ, մենք չունենք մեծ տեսլական, շատ կարևոր է, որ մենք ունենանք մեծ տեսլական, այսինքն հասկանանք, թե ուր ենք գնում, որն է ի վերջո մեր նպատակը եւ ինչին ենք մենք ցանկանում հասնել, որովհետեւ ես ուզում եմ ջուր, դու ուզում ես օրինակ սուրճ, ես իմանալով որ դու ուզում ես սուրճ, միգուցե քո բաժին ջուրը խմեմ ու դու մնաս առանց սուրճի, այսինքն ուզում եմ ասել, որ բոլորս պետք է մեկ ընդհանուր նպատակ ունենանք։ Իսկ ինչ վերաբերվում է մեկ այլ փաստի, որ կուզենայի նշել, առաջարկում եմ այս մեծ ու կարևոր թեմաներից խոսելուց առաջ հայլու դիմաց կանգնենք ու նայենք ինքներս մեզ ու հասկանանք, թե նախ եւ առաջ մենք ուր ենք ուզում գնալ, հետո նոր մտածել ավելի մեծ, սկսեք մեզանից։ Երևի ես կարողացել եմ համաձայնել եմ, բայց մենք իմացանք, որ պետք է սկսենք եւ մենք այստեղից ենք սկսում, իսկ այն մնացածը արդեն ես կարծում եմ հանդիսատեսը թող որոշի, թե ինքը որպես սկսի։ Արփի ջան, շատ հետաքրքիր էր, մենք բավականին կարճ սեղմ ու միևնույն ժամանակ խիտ զրույց ունեցանք, հուսով եմ էլի կգաս ու հետաքրքիր թեմաներ կքննարկենք, օրինակ Կավկա։ Ես էլ եմ հուսով, ինձ համար շատ հաճելի էր նման միջավայրում գտնվել եւ զրուցել իմ սիրելի քաղաքացիների հետ։ Այո, շնորհակալ եմ դիտելու համար։